Լոխի շրջանային վարչության առողջապահական հանձնախումբին եւ Բուլղուրջյան կենտրոնի նախասկուժական բաժանմունքին գազմագերբությամբ երեկ ընթաց կարավ տասախոսություններու երրորդ շարքը, որ հատկացված է սերային առողջապահության եւ խնդիրներուն։ Այս կարեւոր շարքին առաջին տասախոսությունը դրվեցավ գնոճական հիվանդություններու ամլության հարցերու եւ ծննդապերության մասնակետ բժիշկ Վիգեն Նանեջյանի գոմե, որ հասկանալի ոճով եւ լրացուցիչ բացադրություններով ներկաներուն փոխանցեց Գուչուններ, ծննդապերության, ամլության, արվեստական թե բնական հղություններու, ինչպես նաև գնոճական գարգմը հիվանդություններու վերապերյալ։ Բժիշկին ներգայացուցած տասախոսության ավարտին ներկաներեն ոմանք ուղեցին հարցումներ, որոնց պատասխաններուն ընդմեջ են բժիշկ Նանեջյան հավելյալ բացադրություններ եւ դեեգություններ տվավ նույնին շուրջ։